հիշեցում, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Շատ կարճ ֆիլմ եմ պատրաստել, որովհետեւ այս պայմաններում ավելի հասկանալի լինի և ավելի պատրաստված լինեք։ Լևոն Տեր-Պետրոսյան, ԼՏՊ, թե լրտես տականք պորնիք, ինձ թվում է երկրորդը ավելի հարմար է սրան։ Եթե դուք ուզում եք հասկանալ, ինչ է պետությունը, պետությունը դա մի օրգանիզմ է, որը բաղկացած է և տալուց, և ստանալուց, և ուտելուց, և միևնույն ժամանակ հյուրասիրելուց, ինչպես մարդը։ Այսօրվա Հայաստանը և 30 տարիների հենց Լևոնի նստած ժամանակվանից, եթե Հայաստանը դուք դիտում եք, ապա Հայաստանը Լևոնը դարձրեց մուրացկանների, անտաղան երկիշների, անտաղան դերասանների և այլնի, ոչնչացնելով գիտությունը, արեստները, նաև մոտավորապես 70,000 այն արեստավորներին, ինժեներատեխնիկական գիտական աշխատողներին, որոնք Հայաստանը կարող էին բարձրացնել շատ բարձր մակարդակների վրա։ Եվ այս լրտեսը դա պատահական չարեց։ Երբ որ ես ասում էի այդ օրերին, 10 օր առաջ եմ եկել, ինչ սկսվեց Բաքվում և Սումգայիթում այդ ջարդը, ասում է այնտեղ ունենք 500,000 հայեր, դադարեցրեք այդ ամենը, դա պատահականություն չէր, դա ստիպել էին, ոչ թե ստիպել էին, պատրաստել էին Զորի Բալայանին այդ ջհուտ տականքին, որպեսի դա կատարեր, ինչի համար, որ Ադրբեջանից մաքրվեին այդ հայերը, այսօր Ադրբեջանը չկարողանար հայերին դեմ խոսել։ Իսկ եթե 500,000 հայերը այնտեղ էին լինում, Ղարաբաղն էլ հետը 650,000 հայ, և գաղտագողի այսօր դարձած լիներ 2,000,000 հայ, 2,000,000 հայը 10,000,000 այդ ադրբեջանաբնակ բոլոր ցեղերին, մեղերին միասին իշխելու էին և նրանք էին լինելու հայերի ճորտը։ Դրա համար այդ ամենը կատարվեց այդպես, քանի որ հայ ազգի մեջ միշտ դրվում է լրտեսներ և գաղափարախոսներին կցվում է մի անկյուն, իսկ գաղափարախոսները, երբ որ խոսում են ճշմարտությունից կամ ինչ պետք է արվի, հակառակն է կատարվում հայերի մոտ։ Եվ Լևոնը ցուրտում 8 տարիներ և այլն, գողություններ, 1000 տիպի սպանություններ և այլն, այդ ամենը բոլորը դա Լևոնի ձեռքով է կատարվել։ Եվ այսօր ինչն է հարցը, եթե որևէ մեկը դուրս է գալիս արդարացնում Լևոնին, Սերժին կամ մյուսներին, ահա Լևոնի անձնակազմը, որը աշխատում է բոլոր ժամանակներում, ձեզ ինչ է թվում, որ սրանք ընդդիմություն են, այս բոլորը նույն լափամանից են օգտվում, ինչ որ Նիկոլը։ Եվ մեղավորներից մեկը հենց այս Քաչալ Սրիկանա, որը միշտ սրան թիկնապանը և սրան չեն գնդակահարում։ Եվ ամենադժբախտ հայերից մեկը սայա լինելու, չհասկանալով, որ Հայաստանի գլխավոր լրտեսի ինքը պաշտպանն է հանդիսանում, որ ինքը ոչնչացնում է նաև իր ընտանիքը, Լևոնը ոչնչացնում է նաև այս տականքի ընտանիքը։ Եվ եթե մենք դիտում ենք ամբողջ ՀՇ-ն, ՀԿԿ-ը, այս Նիկոլականներ և այլն, այս Նիկոլի մոտ բերված նոր ջահելները, դրանք այն խաժամուշն է, որոնց պետք է փուրը տան Լևոն ենք, որովհետև դրանք իրենց պետք էլ չեն, դրանք պետք էին միայն հաչալու, իբր Նիկոլը ունի երիտասարդների նոր խումբ, և դա ելքն է, և այլն, և այլն։ Լևոնը ցանկացածին նույնիսկ իր ընտանիքին կարող է փուրը տալ, եթե իրեն եղունգը փորձում են տրորել։ Նա ամենամեծ սրիկան է բոլորի մեջ, և ՀՇ-ի շատ անդամներ նույնպես դա արտահայտվել են։
իրականությունը ինչի է նման, անգլիական խաղի է նման Լևոնի խաղը, ինքը գաղտնի նստած իրենց տանը, ինչ որ գրքեր է գրում, Հայաստանը ինչպես քանդել ավիրել, և սրանք այդ ամենը կատարում են։ Դրա համար Արցախից բերելով այս երկուսին, իջևանաբնակ այս կիսա աննորմալ կենդանուն էլ այստեղ, Մուտիլովկի ամենագերագույն մասնագետին, որը աննամոթաբար ամեն ինչ կարող է ասել, միևնույն ժամանակ իր լվացքատները գումարների, որ իբր սրանք են միլիոնատերերը, ինքը աղքատ, այս խեղճուկրակ շորերով նստած մենակ գրքեր է գրում, միևնույն ժամանակ իր խնամին և մնացածները ուժային կառույցները բոլորը հսկվում է Լևոնի կողմից։ Դրա համար, երբ որ ես միշտ ասել եմ պետք է վերացնել այս թուրքին հետո մնացածին, կասկածել է կամ Հայաստանում իրոք տղամարդ չկա և նույնիսկ այս օրերին էլ չկա։ Որքան ցանկանում եք միտինգներ արեք, որքան ցանկանում եք սամմանը պաշտպանել, սամմանը քանդողս է։ Դրսից ոչ մի սամման քանդողը չկա, սամման քանդողը և ազգին կործանողս սա է։ Լևոնի միակ օրվա ցանկությունը ոչ թե հաց ուտելն է, մեկին ասի բարև, մեկին մի բանով օգնի, Լևոնի ցանկությունն է թե Ամերիկայից, թե Իսրայելից, թե Մոսկվայի կագեբեից ինչ լուր ունի, որը փայլուն ձևով կատարի օտարների հրանգները Հայաստանը քանդելու և ուրախ արդեն կարողանա իր օրը անցկացնել։ Ահա այս սրիկան ինքը հոգեկան հիվանդ է ավելի մեծ, քան Նիկոլը, քանի որ իր մոտ սրիկայությունները դա մարդկային լավագույն արժանիքն է ինքը համարում, դրա համար սրան վաղուց պետք էր վերացվել։ Ինչի համար եմ այսօր այս ֆիլմը ցուցադրում և ինչու համար եմ ասում։ Իրական հայերը, դուք չկարողացաք պաշտպան կանգնել նույնիսկ Լևոնին վերջերս, ախադության մեջ մահացավ Սերժը, որին Ջիլավյանը, որը Ռուսաստանի առաջին ընդհանրապես սովետական երկրների առաջին միլիոնատեր հայն էր, որը մեծ համբավի և մեծ գործեր ուներ հայերի նկատմամբ, հայերի համար կատարելու, ինչպես նաև Ղանդիլյանին, որը ասեց, այ գյադա, ես ինչ է խոսում, կարծեմ Լևոնին էր թե Վանոին, այս հոյակապ մարդկանց և նաև ազատամարտիկ և նաև իրականում հայ մտածելակերպ ունեցող և հայկական գեների բարձագույն արժեքներին, սրանց բոլորին այս մարդկանց վերացվել է հենց քոր Լևոնի հրահանգով։ Այդ մասին Լևոնին բռնելուց հետո կասվի ամեն ինչ։ Ինչպես նաև այս սրիկայի մասին եմ ցանկանում խոսել, պատրաստ եմ իմ ազգի համար և հավաքարալ լինել և նախագահ Ռուբեն Վարդանյան, դու միայն կարող ես հավաքարալ լինել, քանի որ Լևոնի լվացքատան ոտքի տակի տրապկեքն ես Լևանում, այ սրիկա տական, քումոտ ինչ հայկական որևէ բան։ Մանվելի մասին իմ ֆիլմերում ես միշտ վատն եմ ասել նրա համար, քանի որ Մանվելը տրվեց նաև այն սրիկային Վազգեն Սարգսյանի և Լևոնի խաղերին, բայց սկզբում Մանվելը կրվում էր շատ լավ իր զորքով, միևնույն ժամանակ ալանթալան էր անում Ադրբեջանը, և Մանվելի զրույցը եթե դուք լսեք, դրա համար ասում են ճշմարտությունը երբեք չես կարող թաքցնել, նա մեկ օր պետք է դուրս գա։ Մանվելի զրույցը, որը այս օրերին պտտվում է ինտերնետում, որ ինքը նաև այս գյուղներ վերցրել, այն գյուղներ վերցրել, կանչեցի Երևան, Լևոնն ասեց, ինչ ես նման բան արել, ասում ասեցի, մեր տղաները նեղն են, ես ինչ տեղը, գնամ այդ մի փոքր հարցնել, վերացնեմ ու գամ, գնացել և փախել էր էլի ալանթալան, թե թուրքին վերացնելու։ Մանվելը իր ալանթալանով կամ արածով այդ թվականներին մինչև երբ որ դարձավ Լևոնի և Վազգենի կիլերը, ամենալավ հայ կրվողներից մեկն էր։
թեպետ ինքը հայճ։ Բայց մանվելին վերջերս Նիկոլի ձեռքով փչացրեցին, քանի որ Արցախի համար, այդքան արածի համար մանվելը միամտաբար, ինչքան էլ սովորեցնեին, պետք է ճշմարտությունը խոսեր։ Եվ մանվելը խոսել է շատ շուտ այդ ճշմարտության մասին։ Այսինքն, եթե Լևոնը լիներ հայ, այն ժամանակ մենք Ադրբեջանին ծնկի էինք բերել և կստորագրեր կապիտուլյացիայի հարցը, ոչ թե Նիկոլը այսօր կստորագրեր։ Ահա այդ մասին է խոսքը։ Լսեք Մանվելի ֆիլմը և կհասկանաք այդ ամենը։ Հիմա ամենակարևոր պահը, նախ այս տականքի մասին երկու բառ ասեմ։ Այս տականքին վարչապետ Նիկոլը Լևոնը դրեց դրա համար, որ Հայաստանի գունավոր մետաղները կարող ենք Թուրքիա վաճառել։ Եվ այդ ժամանակ Գերմանիայից Հայաստան եկած 16 ֆուրերով բոլոր փաստաթղթերը, հայկական 1915 թվականի ցեղասպանության փաստերը Լևոնը սրա միջոցով իբր գունավոր մետաղներ են ուղարկում Թուրքիա, ուղարկեցին չերեզ Վրաստան, Վրաստանում էլ կասկածում էին, թե պետք է մետաղ ուղարկեն, ես ինչ գրքեր են ուղարկում, և վրացիկ մի քանիսն էլ վերցրել են, և դա էլ փաստ է, և սա է գնդակահարման հոդվածի տակ, և Լևոնն է գնդակահարման հոդվածի տակ, մեր կողմից, ոչ թե ձեր կողմից։ Եվ սրան հարցնում են, թե ճիշտ է, որ Լևոնն ասել է այսպիսի բանը, ասում է, այո, Լևոնն ասել է, որ Նիկոլին պետք է, քանի որ արդեն վերջացած սրիկա է, պետք է հանել և նրան պետք է խոսք տանք, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Այսինքն Նիկոլը կատարեց իր սրիկայությունները և Նիկոլին պետք է այժմ հեռացնեն, բայց ամենակարևորը, սա նույնպես խոսում է դեֆոլտի մասին։ Հայաստանը իրոք արդեն գնացել է դեֆոլտի, արտասահմանը չի խոսում այդ մասին, բայց այսօրվա դրությամբ արդեն դեֆոլտի մեջ է։ Միայն Նիկոլի 3 տարվա վերցրած գումարները, 7 միլիարդը, ոչ գործարան է կառուցվել, միայն մեկ ճանապարհ, որը 300 միլիոն դոլարի չի անցնում, մնացած 64 միլիարդը կերել են, լափել են, ոչ ձենք է գնվել, ոչ ժողովրդի համար որևէ բան է արվել, ոչ պետության համար։ Այն երկիրը, որի տնտեսությունը մահացած է, գյուղատնտեսությունը մահանում է, բնակչությունը հեռանում է այդ երկրից, այն երկրում, որտեղ քաղաքական ուժերը իրենց սպառել են, որտեղ չկա ազգին նվիրված ազնվորություններ, որպիսի երկիրը վերցնեն իրեն ձեռքը և երկիրը կառավարեն, այս 3 տարիները ես սա խոսում եմ անգլիացիների և ամերիկացիների անունից, թե աշխարհին ինչ են ներկայացնելու, ապա այդ երկիրը այսպես թե այնպես պետք է մահանար, մեր խնդրանքով Թուրքիան միացրեց իրեն, առաջինը Թուրքիան կարողացավ այդ հարցին պատասխանել և օգնություն հայտնել, քանի որ 15 թվականի կատարած սրիկայությունից հետո փորձում է հայերի համար լավ բան կատարել, և Հայաստանը անցավ Թուրքիայի տիրապետության տակ, որպիսի կարողանա զարգանալ, և 2 միլիոնը 70 միլիոնի մեջ կորչի 2 տարում, և հայ անունը կվերանա, և այնտեղ էլ կգրվի ոչ թե ես ինչան, ես ինչ հայ, այլ կգրվի Թուրքիայի քաղաքացի Բագրատյան հիմար, և այլն, մյուսներին նույնպես նույն ձևով։ Ինչի համար եմ ես ամենն ասում։ Քանի որ մինչև 30 թվականը պետք է աշխարհը անցնի չիպային սիստեմի, այդ ընթացքում արդեն առաջին անհրաժեշտությունն է հայերին վերացնելը։ Եվ հայերին ոչ թե նրանք վերացնում են դրսի ուժերի կողմից, հայերին վերացնում են ներսում դրածների կողմից։ Եվ եթե դուք այս օրերին լսել եք նույնպես այս սրիկային,
3, թե առաջորդն էր կարծես։ Ապա ասում է, ճանապարհի մասին խոսքը եղել է այսպես, բա մենք 30 տարի ամբողջ աշխարհի դռներն ենք ծեծում, որ Թուրքիան ու Ադրբեջանը մեզ ճանապարհ չեն տալիս։ Հիմա մենք ճանապարհ ենք տալիս իրենց, որ իրենք էլ տան։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Հայաստանը, որը չունի արդյունաբերություն, պատերազմում պարտվել է և ագրեսոր Թուրքիան և Ադրբեջանը, ասում են, որ սաղ այդ տարածությունը մերն է, և նա ճանապարհ է տալիս նրանց։ Սա ինչի մասին է խոսում? Դավաճանության։ Հիմա կասեն, հետագայում կներկայացնեն, որ ինքը անտեղյակ էր, հոգեկան հիվանդ էր։ Եվ ինչ հայացք։ Եվ անցնենք առաջ, որպեսզի ավելի պարզ լինի։ Այստեղ խոսեցին այս երեքը։ Պուտինը վերջերս խոսեց, որ հայերին ինչքան էլ ես լավություն անեի, հայերը վերջում դա չեն գնահատելու։ Միայն եթե փայլուն հաղթանակ տանեին ադրբեջանցիների նկատմամբ, ապա կասեին, որ մեր ռուս ընկերը մեզ օգնեց այսպես այնպես։ Իսկ եթե աշխարհը ստիպում էր և պետք էր այդ շրջանները տրվել Ադրբեջանին, բայց ես չեմ ասել Շուշին և մնացածը տվեք, դուք ինքներդ եք տվել։ Եթե դուք փորձում եք մեղավորներ փնտրել, ապա 30 տարում ձեր երկիրը թալանող ղեկավարներից պահանջեք ձեր իրավունքները, ոչ թե ինձնից։ Եվ պարս ասեց, ճիշտ է, այս սրիկան անգլիական լրտես է, և ես նրան չեմ էլ սիրում, բայց անգլիական լրտես լինելով նաև նա որպես մարդ շատ ճիշտ պատասխանեց, դուք ձեր 30 տարվա ղեկավարներից պահանջեք, ես ինչ կատարվեց։ Նույնը Էրդողանի մասին հետագայում կիմանաք, թե Էրդողանն ով է, Էրդողանը այս պատերազմում դրեց իր լուման արագ վերջանալու համար։ Եվ այսօր Պուտինին նա ձեռնոց է նետում, որ Ռուսաստանի տարածության մեծ մասը մերն է, նաև Ղրիմը։ Դրանով նա օգնում է հայերիս, բայց ինչ է, և որ նրանք ընկերներ են, Պուտինը և Էրդողանը։ Ինչի չեն նրան գալիս համաձայնության, որը իրենց, որը նրանց, և ինչ է այսպես ագրեսը խոսում Պուտինի նկատմամբ Էրդողանը, որ Ռուսաստանը այսքանն էլ մերն է։ Ես սա տալիս եմ ձեզ մտածելու, թե ինչ է այդպես։ Նաև Ալևի ազնվությունը, ճիշտ է, ինքը ոչխար է։ Այս տականքին Նիկոլի հետ միասին ես երկուսի գլուխն էլ կկտրեի, բայց նա պարզ ասում է, Երևանն էլ է մերը, Զանգեզուրն էլ է մերը, այսինքն Անգլիան թույլ է տվել դրանք էլ, որպեսզի ես վերցնեմ։ Դուք հայեր, պաշտպանվեք կամ դիմադրեք, ես որքան էլ դա կատարեմ, պետք է գոնե նման լինի, որ ես դա կատարում եմ, բայց դուք ինքներդ պաշտպանվեք։ Ինչի համար եմ ես ասում, ոչ Էրդողանին է պետք Հայաստանը, որտեղ ոչինչ չկա, ոչ Ալիևին է պետք, ոչ էլ Պուտինին է պետք։ Այդ 30 տարում այնքան թալանել են, որ Հայաստանում այլևս ոչինչ չկա։ Ում է պետք 2 միլիոն նաև սոված տկլոր ստրուկներին վերցնել իրենց գլխին գլխացավանք, կամ այս տարածությունում ինչ պետք է անեն նրանք, ինչ կա այստեղ, որ նրանք անեն։ Մի քանի եկեղեցի, Երևանում մի քանի պոռնկատուն, մի քանի գինետուն։ Ասեք, ինչին է պետք Ալիևին կամ Էրդողանին կամ Պուտինին Հայաստանը։ Ասեմ նաև դա, Հայաստանը պետք է միայն Զանգեզուրը Անգլիային, որպիսի Տաթևի վանքի ճոճվող քարը և քարահունջը ոչնչացնեն ադրբեջանցի, որից հետո իրեն էլ չի պետք, ոչ մեկին պետք չէ այս Հայաստանը։ Աշխարհում այնքան գեղեցիկ տեղեր կա, Հայաստանի միայն բնությունն է գեղեցիկ, իսկ այդ գեղեցիկ բնության մեջ ոչինչ գեղեցիկ չեք կառուցել, ավիրել եք կռիսների նման, թողնելով միայն ձեր
հինգ հարկանի տները, որտեղ հնարավոր է ջարդել փշրել եք, խուլիգանություն եք կատարել Հայաստանում, և այսօր, եթե որևէ մեկը խոսացող կա, ապա պետք է խոսի միայն Հայաստանում կամ աղքատ, կամ Հայաստանից զզված հեռացածը այդ լկտիների կառավարությունից, որը վերադառնում է և փրկում է Հայաստանը։ Իսկ եթե միտինգի են դուրս գալիս լևոնականները, սերժականները, ռոբերտականները, դա ավելի զզվել է, քան խուրջիններդ կապած սուսուփուս հեռանայք։ Եվ հետո ջուր ծեծողները 500 000 դոլարով ամիս այնքան ջուր են ծեծում և ազգին շփոթության մեջ գցում, որ ավելի սարսափելի է, քան նորմալ մարդ լինել։ Եվ սրանք ինչ են մտածում։ Լևոնից, Սերժից, Ռոբերտից և Նիկոլից ավելի դաժան պատիժ ենք տալու ձեզ դրսում, քանի որ դուք սրիկաներ եք, և դուք չեք հասկանում այդ պատիժը ավելի դաժանը լինելու, քան թուրքերի կամ ասիրիների տված պատիժը, քանի որ ձեր միջոցով նրանք շահել են, ձեզ միայն գլխից պետք է գյուրլեն, վերանակ և վերջ, իսկ մենք տանջելով ենք սատկացնելու, դուք մեր հայրենիքը, մեր էթնիկ հողն եք տալիս, և պաշտպանում եք նրանց, ովքեր տալիս են 500 000 դոլարի պատճառով, որ տունը հաց եք տանում։ Ինչ է, ձեզ թվում է մենք չգիտենք, որ բացի Ռուսաստան խոպանում աշխատողները, կամ երկու բուդկա ունեցող ազիվ իրենց գլուխը պահողները, մնացածները կամ բոզ են, կամ ձեր նման պորնեկներ, որոնք ծառայում են լևոնական լրտեսությանը։ Ձեզ թվում է մենք արտասահմանում նստած ոչինչ չենք տեսնում, թե այդտեղ ինչ է կատարվում։ Եվ այսօր այս երկու կուսակցությունների նաև բանավեճը, իմիջալոց երիտասարդը ավելի պատրաստված, ավելի գրագետ և արենասեր զրույց ունեցավ, քան այս կանադական տականք, ասեմ ինչի, որովհետև ինքը ծանրակշիռ անելով այսօրվա Հայաստանի պայմանների համապատասխան գլոբալ հարցերը չվերցնելով, այլ միայն նեղ հայկական հարցերը, երկուսն էլ դրան չեն էլ կարող արդարադառնալ ավելի մեծ, քան ես միշտ խոսում եմ, նախ և հասկանում են և իրավունք չունեն, միգուցե չեն հասկանում, բայց այստեղ այս տականքը իրեն լրիվ մատնեց, ինչպես ասում եմ, բոզինը և գողինը 40 օր է, ինչպես ես նշում էի, սրանք չունեն Ամերիկայի դաբրոն, փորձում են Ամերիկայի հետևը համբուրել, մի գուցե ասեն հա, այսինքն սրանք նույն լևոնի ծրագիրն են, ինչպես նշեցի և այս օրերին նաև Հայաստանում է Լարիսա Մորաքույրը իրենց սորոսական, և միևնույն ժամանակ լևոնի սրիկաներն են, սրանք բոլորը, այս ճուղը, բևերը, ժիրիկ այդ ազգադավ պորնիկը, Վարուժանը, Կարեգին Չուխաջյան և այլն, այն ամերիկացի լևոն, չգիտեմ ինչ, այդ բոլոր լակոտները, դրանք լակոտություն են անում լևոնի համար, և սրանց ավելի դաժան ճակատագիր է սպասում, և ապրի երիտասարդը, որ շատ լավ հասկանալով և նաև հասկանալով հայրենիքը ինչ է և գրագետ, և մաքուր ձևով պատասխանեց այս սրիկային, դրեց իր տեղը։ Մենք ուրախ կլինեինք, որ երիտասարդի նման, Թուխիկյան կարծեմ ազգը, երիտասարդի նման շատ հայ երիտասարդներ և հայ մտածողներ այսօր ասպարեզ գային և միանային նրան, քանի որ և նրա խոսքում, և նրա գործում, և նրա դիմագծերում երևում է ամբողջությամբ հայկական կեցվածք, հայկական մտածելակերպ, հայկական զսպություն և այլն։ Իսկ էստեղ միայն տեսանք հիստերիա,
հայացքը թաքցնել եւ միայն գորգորալ, որ ամերիկացիներին ասել, որ կատարում ենք ձեր պլանը, այս ամսվա $1,000 էլ ստանում։ Սա սրա կողմից դա արդեն օրնակության գագաթնակետն էր։ Եվ նման երիտասարդներին, թե կրվող տղաները, թե իրական հայերը, միացեք, բայց նաև այս երիտասարդին ու մնացածին խորհուրդ, մեկ ցույց տա, թե քանի հոգի եք, շատացեք, գաղտնի շատացեք, այս խումբը, այն խումբը, այս խումբը ես պետք է կատարի, այն խումբը, այն պետք է կատարի, գաղտնի շատացեք, բայց միայն մաքուր հայերի միջոցով, հայերի հետ միասին, եւ դա կտա իր արդյունքը որոշ չափով երկարաձգելու, եւ միևնույն պայմաններում Հայաստանը կհայտնվի չիպավորման մեջ, ինչպես ամբողջ աշխարհը, եթե նման ուժերը կարողանան կատարել, իսկ եթե չէ, դեֆոլտով եւ ամբողջությամբ Հայաստանը կործանված է։ Դրա համար նման ուժերին, նման մարդկանց միացեք։ Ես հավանություն եմ տալիս, որ այս երիտասարդը շատ կազմակերպված եւ շատ ավելի հեռանկատ է, քան ամերիկյան ծրագիր կատարող այս տականքը։ Եվ այստեղ նաեւ մեկ ուրիշ հարց. Հայաստանում եւ ռուսական ռազմաբազանը եւ ամերիկյան 1200 հոգեանոց դեսպանատունը, Մարիո Թուրյանոցի մեկ հարկում միայն հրեաներն էին, Մասադի անդամները, դրանց էլ պետք է սկողության տակ վերցնել, եւ այն ծախու հայերը, որոնք գնում են այնտեղ, այնտեղից վերադառնալուց հետո երկրորդ անգամ այլևս չպետք է գնան, նրանց տեղը որդերի կերակույնն է, պետք է սա նման երիտասարդները լավ հասկանան։ Նման երիտասարդի կողքին նաև պետք է կանգնեն հզոր կրվող տղաները, եւ կան նաև ծրագրեր, որոնք գաղտնի պետք է կատարվի եւ պետք է չլուսաբանվի ընդհանրապես։ Մենք շատ բաներ ենք կատարում, բայց չենք լուսաբանում ընդհանրապես։ Եվ մեր կատարածները կտան իրենց արդյունքները, բայց չեք էլ հասկանա, թե ինչի դա այդպես կատարվեց։ Նույնն էլ խորհուրդ եմ տալիս այս երիտասարդին, ոչ թե սրա այս հաղորդումներին կամ ընդհանրապես, որ հայազգը հավատա, հայազգը պետք է հավատա նման երիտասարդի և պետք է հավաքվեն նման երիտասարդների մոտ շատերը, շատերը, որ կարողանան, ես չգիտեմ ինքը ինչ կուսակցության անդամ է, բայց ինքը խելացի է, քան սա, եթե ինքը Ռոբի կամ Սերժի դրանց անդամներից է, ուրեմն խաչ քաշեք նաև այս երիտասարդի վրա, իսկ եթե ինքը այլ իրական հայերի կողմից է, ինչպես Պավլիկ Մանուկյանն է այնտեղ, ուրեմն միացեք այս երիտասարդին։ Այսքանը կասեմ, նաև ամենակարևորը, մտածեք, որ իրականում կատարվում է սա, Նիկոլը Լևոնի ծրագրով Հայաստանը բերում է դեֆոլտի, և սա ավելի սարսափելի է, քան կապիտուլյացիան, որ Նիկոլը ստորագրեց։ Դրա համար այդ 7 միլիարդն էլ լափեցին, Հայաստանը իրականում չունի ոչ մի արտադրական աճ, ոչ մի արտադրություն, և Թուրքիան կասի, ես կվերցնեմ և 20 միլիարդով կոգնեմ, ոտքի կկանգնացնեմ Թուրքիայի արևելյան այդ մարզը, Հայաստան կոչվող մարզը, հասկացեք այսքանը, և խելքներիդ խելք ասեք, ճիշտ է, բոլորիդ հասել են ծայրաստիճան աղքատության և ստրկության մեջ է, բայց այսօր այդ պահը չէ, այսօր այն պահնա, որ պետք է, ում լավ ճանաչում եք, նրան միջոցով վերացնել ցանկացածի, եթե նույնիսկ սկսեք փողոցային ոստիկանության անդամներից մի երկուսի սատկացնել, թե կուս ամենահասարակ, որը կապ էլ չունի սրանց հետ,
եւ մի քանի տեղ գրվի որ բոլոր ոստիկաններից ոչնչացնելու ենք, հաջորդ տորն էլ մի երկուսի ոտքերի տակ կրակել, ապա բոլորը տուն են փախչելու եւ սրանք արդեն մեշեն են հայերի համար։ Այսքանը չկա այլ մեթոդ, չկա այլ մեթոդ։ Եթե երկիրդ ղեկավարողը ինքը լրտես է, ուզում ես միտինգ արա, ուզում ես ամբողջ ազգահանի միտինգին ոչինչ չի տալու, ոստիկաններին, ուժայիններին պետք է վախեցնես, վերացնես եւ սրանց խելոք բռնես եւ տանես նո բարաշեն։ Հետագայում Հայաստանում ընդունես օրենք մարդասպանություն եւ բոլորին կախել, կախելով մարդասպանություն եւ շան նման բոլորին սարսատ, շան սատական է։ Այլ ճանապարհ մեկ մտածի եւ եկեք այդքան էլ քաղաքակիրթ կամ բարի չերևանք բոլորս։ Ամենաբարի մարդիկ դրանք ամենախելացի մարդիկ են, բայց ամենարեալ մարդիկ նույնպես ամենախելացի մարդիկ են։ Եթե օձը գծում է, օձից սատկացնում են, քանի որ նա քեզ մերցնելու է։ Իսկ ձեր գծած օձին, որը ձեզ արդեն հիվանդագին մնացել է ամիսներ մահանալուն, միգուցե ամիս էլ չի մնացել, ապա դուք օձին դրած նորից փայփայում եք։ Որտեղ եղավ ձեր մարդ կոչվելը եւ նորից կրկնություն չլինի ձեր սուրբ գրքից օկը զա օկո։ Սատկացրեք ցանկացածին, սրա մասին գիտեք, սրա սատկացրեք, սրանց կարող եք, սրանց սատկացրեք, սրա մասին գիտեք, կարող եք, սրանց սատկացրեք, տարեք մի պադվալ ենքան ծեծեք, որ ասի Լևոնի գումարներն է, ես այդտեղ ոչ ոք եմ։ Սրանց է պետք, սրանց սատկացրեք։ Եվ այսօր ինչ, երկիրը քանդող հայ ու երեք լակոտները նստած արդեն դեֆոլտեին հասցրել, ասում եմ կապիտուլյացիայից ավելի վարկաբեկված վիճակի ենք լինելու։ Ասում եք աշխարհի արարիչ ազգ, աշխարհի արարիչ ազգը հայտնվել է աղքատության, անընչունակության մեջ, այսինքն փողոցում կանգնած մեկը, որը արդեն փող է մուրում, դրան պետք է վերցնել, տանել, ինչ-որ մի սենյակում փակել, ասել էստեղ ապրի, օրը մի կտոր հաց գցել, նույնը հայերիս հետ են կատարելու, եւ սա հասրել են հենց սրանք։ Այսօր մենք դեֆոլտ ենք գնում, սա է սարսափելի, որ միշտ ձեզ ասում է եւ դուք անտեսում եք ամեն ինչ, եւ սրանք բոլորը մահապատժի ենթարկվելու անդամներ են, ինչի համար, քանի որ ցանկացած երկրի, դա համաշխարհային օրենք է, կես մետր հողի տակ գտնվող բոլոր հանածոները տվյալ երկրի, մեր երկրում ապրում է օրինակի համար 20,000 եզդի, նաև 20,000 եզդիներինն է, հավասարապես հայրիս հետ բաշխված, ապրում է 200,000 ռուս, ուրեմն 200,000 ռսինն է, 100,000 վրացի, ուրեմն նրանցն է, մի գուցե մենք հայրես 10,000 ենք, ուրեմն այդ 10,000-ը պետք է ստանանք, նրանք էլ պետք է ստանային, և այդ 4 տրիլիոնը սրանք տարել են, և այսօր աշխարհը մեր վրա ծիծաղելու է, ասում ենք աշխարհի արարիչ ազգն ենք և անընչունակ ենք, չենք կարողանում ոչ զարգանանք, ոչ հացի փող աշխատենք, նորից վարկեր են վերցնելու, ինչի դիմաց եք վարկեր վերցնելու, երկիրը տալու, խնդրեմ Թուրքիան և Ադրբեջանը առնում են, այն ամենը, որ ավելի կարևորը պետք է իմանայիք, թե չէ Նիկոլը ճանապարհ է տալիս, թե ինչ է տալիս, Նիկոլը ընդհանրապես օրենքով իրավունք չունի ճանապարհ տալ, և Նիկոլի ստորագրությունը դա արժեք չունի, կարևորը էստեղ, որ 4-ը միասին տարել են դեֆոլտի, երկրի ոչնչացման, ներսից երկրի ոչնչացման, և 4 սրիկաներն էլ իրենց բոլոր անձնակազմով
մահապատժի հոդվացի տակ պետք է գնդակահարվեն Հանրապետության հրապարակ։ Եթե այսօր գնդակահարվեն, վաղը աշխարհը մեզ կների։ Եթե վաղը գնդակահարվեն, մյուս օրը կներվի։ Իսկ եթե կիրակի օրը պետք է գնդակահարվեն, աշխարհը երկու շաբթի օրը կասի արդեն ուշ է։ Հասկացեք այլ, այսքան։